Այնվեր միջև հիմա Թուրքիայի ժողովրդավար դեմոկրատների չգիտեմ փարամազի մասին շատ ամոթ է։ Կարծիքը թուրքական գործիչ պատմաբան Քադիր Ականինն է։ Ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրենը նշեց, որ փարամազն իրենց համար խորհրդանիշ է, որովհետև նրա ժողովրդավարական ծրագիրն այժմ էլ արդիական է և գործում է։ Ըստ թուրք պատմաբանի փարամազի գաղափարախոսությունը զարմացրել է իրեն։ Ինքնաձամբ նրա մասին լսել է 5-6 տարի առաջ, այդ պատմությունն ամբողջացրել մեկ գրքում։ Հիշեցնեմ, որ փարամազը կամ Մաթեոս Սարգսյանը հայ ազգային ազատագրական շարժման գործիչ էր հնչակյան կուսակցության անդամ։ 1897-ին ֆիդայիների խմբով անցել են Վան, ձերբակալվել և դատապարտվել մահվան, սակայն Վանի ռուսական փոխպատասխանատվի միջնորդությամբ ազատվել է կարանքից և ուղարկվել Կովկաս։ 1914-ին Թուրքիայի իշխանությունները 19 այլ հնչակյանների հետ բանտարկել և փորձում կախաղանեն հանել փարամազին։ Մենք հիշում ենք նրանց, հիշում ենք անուն առ անուն, և նրանց հիշատակը պայծառ պահելու կարևորագույն գրավականը այսօրվա ազատ և անկախ Հայաստանի Հանրապետության գոյությունն է։ Թուրքիայի նպատակներ Փարամազին և ընկերներին սպանելով սոցիալիստական գաղափարներն արմատախիլ անել այդ տարածքից։ Թուրքիայում ժողովրդի միտքը, բանականությունը խեղդված են ազգայնականությամբ, և նրանք չեն կարող հայոց ցեղասպանության իրողությունն օբյեկտիվորեն գնահատել։ Սոցիալիզմի պատմությունը վերագնահատելու և վերաշարադրելու համար գրել են Փարամազ գիրքը, որը Թուրքիայի մտավորականները մեծ հետաքրքրությամբ են ընդունել։ Գրքի առաջին հրատարակության քանակը մեկ ամսվա ընթացքում սպառվել է, և պատրաստում ենք վերահրատարակել։